լավ գիտեք, որ հոգեբանությունների գործողությամբ եւ հենց իրենց աջակցությամբ այլասերովացին եւ փոփոխությունը ուզում են ներդրել մեր առօրյա իրականություն եւ այսօրվա մեր հոգի ակցիան իրազեկման ակցիան հենց ուղղացել են նրա դրա։ Մենք այսօր երեկոն են 10:30-ին բոլորի հրավիրում ենք հանրապետության հրապարակ եւ այս ակցիայի ամբողջական միջոցառում։ Մենք քիչ հետո կտեսնենք շեր կան, հա, այսօր եթե գեք ժամանակից առաջ չենք, հիմա քիչ հետո իսկ այլասերվացության տակ ինչ եք հասկանում այնտեղ։ Բժշկական միջամտություն ապրում, բժշկական միջամտություն եւ առնվազն այն սուբյեկտին, ով դրա հեղինակն է, իրեն ավտոհանել։